հրապարակ գրում է Դավիթ Հարությունյանը իր եզրափակիչ խոսքում 3 ՍԴ-ին ասած, որ այս որոշմամբ իրենք իրենց վրա են վերցնում ողջ պատմական պատասխանատվությունը Հայաստանի ապագա 100 տարին կանխորոշող ծանրագույն փաստաթղթերի ընդունման համար եւ նկարագրեց, թե դրանք ինչ կարևոր որոշումներ են լինելու ՍԴ-ն ըստեյության մցնելով փակուղի եւ հանրությանը ներկայացնելով նրա առաջիկա որոշման կարևորությունը։ Հարությունյանի ելույթին անմիջապես արձագանքեց Արման Դիլանյանը, ով 6-օրյա նիստերի ընթացքում գրեթե լուռ էր ու չէր արձագանքել ընդդիմության մյուս ներկայացուցիչների ելույթներին, բայց ներկաներն արձանագրեցին, որ ՍԴ նախագահն ուղղակի աչքը չէր կարողանում կտրել իր համակարգչի առջև դրված թղթից, որտեղից ընթերցում էր տեքստը արձագանքելով Հարությունյանին։ Դիլանյանի արտաբերած տեքստում ընդհանրական գնահատականներ էին, որ ես մարդկայնորեն հասկանում եմ ձեր մարտավարությունը, բայց չեմ ընդունում, քանի որ դուք վարկաբեկում եք ՍԴ-ն ու նրա ապագա վճիռը։ Այս տեքստի բառամթերքից ու ոճից նաև լեզվի սայթաքումներից պարզ էր, որ այն Դիլանյանը չի գրել, կողքը նստած Վահե Գրիգորյանն է գրել։ Մանավանդ երբ ելույթի կեսին Գրիգորյանի ձեռքը հայտնվեց կադրում, որն ինչ-որ լրացում էր պարզել, որ Դիլանյանը հավելյալ ընթերցի և վերջինս լարված կարդում էր նրա պարզած թղթին գրվածը, արձանագրում է թերթը։ Փաստը գրում է 3 սահմանադրական դատարանը ավարտեց ընտրությունների արդյունքները վիճարկելու 4 քաղաքական ուժերի դիմումների քննարկումը։ Դատարանը գնաց խորհրդակցությունների սենյակ գործով որոշում կայացնելու, ըստ ամենայնի որոշումը կհրապարակվի հուլիսի 17-ին։ Թերթի հետ զրույցում մի քանի իրավաբաններ կարծիք են հայտնել, որ հազիվ թե ՍԴ-ն որոշում կայացնի անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները։ Այս տարբերակը համարվում է ամենաանհավանականը, քիչ հավանականը համարվում նաև ընտրությունների երկրորդ փուլ նշանակելու տարբերակը։ Իրավաբանների կարծիքով ամենաօպտիմալ ու հավանական տարբերակը կարող է լինել մանդատների բաշխման կարգ սահմանելը, ինչի արդյունքում որոշակիորեն կնվազեն քաղպայմանագրի մանդատները փոխարենը համամասնորեն կավելանան ընդդիմության մանդատները։ Կարծիք կա, որ ՍԴ-ն պարզապես կմերժի հայցերը և ԿՀ որոշումը կթողնի ուժի մեջ։ Սակայն, ինչպես թերթի հետ զրույցում նշում էին իրավաբանները, հաշվի առնելով փաստերի այն ծավալը, որը ընդդիմությունը ներկայացրել է դատարան, նման որոշումը կլինի ոչ թե իրավական, այլ բացառապես քաղաքական։ Ժողովուրդը գրում է մեծաթիվ քննիչներ և օպերատիվ ծառայողներ 3 ներխուժել են Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տարածք։ Թավշյա հեղափոխությունից հետո սա արդեն երկրորդ դեպքն է, որ իշխանությունները ընկնում են ռուսական կապիտալով աշխատող ընկերության հետևից։ 2020-ի փետրվարի 3-ին 12.5% բաժնեմաս ԶՊՄԿ-ում ձեռք է բերել Ռուսաստանի քաղաքացի Միխայել Զուրաբովը։ Միխայել Զուրաբովը ռուս քաղաքական գործիչ և դիվանագետ է, կոմբինատում 7.5% բաժնեմաս ունի նաև Մհեր Պոլոսկովը, որն այն ձեռք է բերել 18 հունիսի 20-ին։ Պղնձամոլիբդենային կոմբինատի նկատմամբ Փաշինյանի կառավարության հետաքրքրությունը մեծացավ, հատկապես արտահերտ ընտրություններից հետո, այն բանից հետո, երբ կոմբինատի բաժնետեր վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյանը մասնակցեց արտահերտ ընտրություններին Սյունիքի համայնքապետերի հետ համատեղ։ Առաջին ընկերությունը, որը հայտնվել էր հեղափոխական իշխանության և նրա հրահանգով իրավապահների թիրախում, հարավ-կովկասյան երկաթուղիներն էին։ 2018-ին քնչական կոմիտեն հայտարարեց, թե քրեական գործ է հարուցվել հարավ-կովկասյան երկաթուղիների նկատմամբ առերևույթ չարաշահումների դեպքով։ Ավելին, 2018-ի սեպտեմբերի 16-ին Փաշինյանը իր մամուլի ասուլիսի ժամանակ, խոսելով այդ մասին, ասաց, ռուսական կողմը ՀԿԵ-ում իրականացված ստուգումների ոչ բոլոր արդյունքների հետ է համաձայն, բայց մեր նպատակն է, որ Հայաստանի պետական շահերը պաշտպանվեն։ Հիշեցնում է թերթն ու շեշտում, այդպես էլ չիմացվեց, որտեղ ով ինչպես էր խախտել Հայաստանի պետական շահը և ինչպես վերականգնվեց արդարությունը։ Հրապարակը գրում է, այսօր խորհրդարան արտահերտ նիստ է հրավիրել, որի օրակարգում ընդգրկված է մի աղմկահարույց նախագիծ իմ քայլական Վիկտոր Ենգիբարյանի նախաձեռնությամբ։ Նա առաջարկում է պատգամավորի գործունեության համար սահմանված ամսական 50,000 դրամը հնգապատկել դարձնելով 250,000-ի։ Փաստորեն, մեր երկրում ամենակարիքավոր խավը պատգամավորներն են, նրանց չեն բավարարում ստացած 600,000-ից մինչև 1 000,000-ի հասնող աշխատավարձերը։ Գումարած դրանց 30
60%-ի չափով ամսական պարգևավճարները հիմա էլ իրենց ձեռքի ծախսի փողն են հնգապատկում։ Պատգամավորների շրջանում ամսական 50,000 դրամ ընդունված է ձեռքի փող ասել։ Ի դեպ, խորհրդանուն վերջին օրերին բուրն արտագաղ, թե նախկին աշխատակազմը, պատգամավորների օգնականներ, խորհրդարան չանցած պատգամավորներ ծանուցվել են, որ մինչև ամսվա կեսերը լքեն աշխատասենյակները, որ նորերը հասցնեն կոսմետիկ վերանորոգում անել, կահավորել, տեղավորվել, նկատում է Թերթը։ Ժողովուրդը գրում է նոյեմբերյանի համայնքի մաս կազմող սահմանամերձ ոսկեպար գյուղի միջնակարգ դպրոցի աշակերտները դպրոցի տարածքից բջային հեռախոսով համացանց մտնելու դեպքում Google-ից տեղեկացում են ստանում բարի գալուստ Ադրբեջան ճանապարհորդելու։ Ոսկեպարցիները զարմացած են, քանզի իրենց դպրոցի տարածքը միշտ հեռու է եղել Ադրբեջանի սահմանագոտուց։ Մինչև 2020 թվականի նոյեմբերի 10-ը Արցախում պատերազմի ավարտը Google-ը նման հաղորդագրություններ ոսկեպարի սահմանագոտ մանի վերաբերյալ չեր ուղարկում։ Ոսկեպարի բնակիչները մտահոգված են, կարծելով, որ սա Ադրբեջանի իշխանության հակահայ քայլերից մեկն է։ Google-ը մասնավոր կազմակերպություն է, որը կարող է Ադրբեջանից ստացած մեծ փողերի դիմաց սահմանային քարտեզներում փոփոխություններ կատարել։ Եվ եթե հետո Google-ի քարտեզներով Ադրբեջանի ու Հայաստանի միջև սահմանագծում ու սահմանազատում կատարվի, ոսկեպարի շատ տարածքներ կարող են հանձնվել Ադրբեջանին։ 90-94 թվականների հայ-ադրբեջանական հակամարտության պատճառով ոսկեպարը մեծ զրկանքներ զոհեր է ունեցել, սակայն 2021 թվականի հունիսի 20-ի խորհրդանական ընտրություններից առաջ Ռուսաստանից շատ ոսկեպարցի գործարարներ եկան հայրենի գյուղ և իրենց համագյուղացիներին ուղորդեցին Փաշինյանի ղեկավարած քաղպայմանագիր կուսակցությանը ընտրելու։ Քվեարկությանը մասնակցած 359 ոսկեպարցիներից 285-ը իրենց քվեն տվել են Նիկոլ Փաշինյանի գլխավորած կուսակցությանը, հիշեցնում է Թերթը։ Հրապարակը գրում է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին խորհրդանական ընտրություններից հետո ավելի շատ կարելի է տեսնել Հայաստանում, քան Արցախում։ Նա իր վրա է վերցրել ընդդիմադիր գործիչների հետ բանակցելու, նրանց Նիկոլ Փաշինյանի հետ հաշտեցնելու ծանր գործը մինիմում իր առաջ խնդիր է դրել համոզել նրանց, որ քիչ քննադատեն Փաշինյանին։ Որոշ տեղեկություններով նրան հաջողվել է Փաշինյանի ակտիվ քննադատներից մի քանիսի բերանը փակել։ Իսկ թե ինչպես է դա անում, կարծում ենք, բոլորին է պարս, նկատում է Թերթը։